Հայաստանի ազգային անվտանգությունը պատրաստ է Բաքվի հետ համատեղ հետաքննել հայ-ադրբեջանական սահմանին տեղի ունեցած զինված միջադեպը, որի հետևանքով ադրբեջանցի սահմանապահ է վիրավորվել։ Գերատեսչությունը հայտնել է, որ հովիվը մոլորված հոտին փնտրելիս հայտնվել է ադրբեջանի տարածքում, իրադրության բերումով երկու կողմերի սահմանապահների կողմից հրաձգություն է տեղի ունեցել։ Ազգային անվտանգության ծառայությունը նշում է, ադրբեջանական կողմը վերադարձրել է մոլորված հոտը, հովիվը ևս Հայաստանի տարածքում է։ Ռուսաստանի նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովը հայտարարել է, որ տեսանելի ապագայում Պուտինն ու Փաշինյանը հնարավորություն կունենան անձամբ քննարկելու այն խնդիրները, որոնք ծագել են երկողմ հարաբերություններում։ Լրագրողների հետ զրույցում վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր հայտարարել է, որ քննարկվում է ԵԱՏՄ-ի մայիսի 8-ի նիստին մասնակցելու հարցը։ Իրանը դեմ է Հարավային Կովկասն աշխարհ քաղաքական մրցակցության դաշտի վերածելուն, հայտարարել է Իրանի արտգործնախարարության խոսնակ Նասեր Քանանին անդրադառնալով Բրյուսելում կայացած Փաշինյան-Բլինքեն ֆոն դեր Լայեն հանդիպմանը։ Քանանին ընդգծել է տարածաշրջանային համագործակցության կարևորությունը, շեշտելով երեք գումարած երեք ձևաչափի օգտագործման անհրաժեշտությունը չլուծված վեճերը լուծելու համար։ Կովկասի Մահմեդական գրասենյակի ղեկավար Ալաշաքյուր Փաշազադեն հայտարարել է, որ տարեվերջին Բաքվում տեղի կունենա կրոնական առաջնորդների հանդիպում, նշելով, որ Գարեգին II կաթողիկոսը կհրավիրվի ժողովին, եթե փոխի իր դիրքորոշումը և ճանաչի, որ Ղարաբաղն Ադրբեջան է։ Մահմեդական գործիչը հայտարարել է, թե մեջբերում հայկական եկեղեցին ռևանշիզմ է քարոզում, չցանկանալով ճանաչել Ղարաբաղը որպես ադրբեջանական տարածք։ Մայրաթորն արձագանքել է ադրբեջանի հոգևոր առաջնորդի հայտարարությանը։ Հայ եկեղեցու հասցեին նման մեղադրանքներ հնչեցնելու փոխարեն պատշաճ պիտի լիներ, որ ադրբեջանի հոգևոր առաջնորդը համապատասխան քայլ էր ձեռնարկել կասեցնելու ցեղասպան գործողություններն ու հրեշավոր բարբարոսությունները և նպաստելու տարածաշրջանում իրական խաղաղության հաստատմանը, ասված է մայրաթորի հայտարարությունում։ Ռուսական զորքերը վերսկսել են Ուկրաինայի մեծությամբ երկրորդ քաղաքի Խարկովի հրետակոծությունը, ինչի հետևանքով դեռահաս է զոհվել ևս երկու խաղաղբնակիչ վիրավորվել են։ Հայտնում են շրջանի պաշտոնյաները, Ռուսաստանի սահմանակից Խարկովի վրա ռուսական հարձակումներն ակտիվացել են վերջին շաբաթներին, չդադարող հրետակոծության ֆոնին երեք Խարկովի մարզեր այցելել նախագահ Զելենսկին ստուգելու պաշտպանական ամրությունները, որից հետո կոչ արեց դաշնակիցներին ավելի շատ ռազմական օգնություն տրամադրել։ Наших міст і громад були від нього захищені. Ռուսաստանում և Ղազախստանում գետերի ջրի մակարդակն այսօր էլ շարունակել է բարձրանալ, հեղեղելով գյուղեր ու քաղաքներ, ավելի քան 100 000 մարդ տարհանվել է։ Կրեմլը նախազգուշացրել է, իրավիճակը շատ լարված է, վատարացում է սպասվում։ Արագ հալչող ձյունն ու սառույցը Ռուսաստանի հարավային Ուրալի, արևմտյան Սիբիրի, ինչպես նաև Ղազախստանի հյուսիսային շրջանների գետերն աննախադեպ բարձրության են հասցրել, սպառնալով խոշոր քաղաքներին։ Մոսկվան և Աստանան ավելի քան 5 օր պայքարում են բարձրացող գետերի դեմ, երկու երկրներում էլ արտակարգ դրություն են հայտարարել։ Վերջին տասնամյակների ընթացքում ամենաուժգին ջրհեղեղի հետևանքով Ղազախստանի իշխանություններն ավելի քան 96 000 մարդու են տարհանել։ Ռուսաստանը հայտնում է շուրջ 7700 հոգու տարհանման մասին, հիմնականում ամենաշատը տուժած Օրենբուրգի շրջանից։ Ուրալ գետն արդեն գրեթե ամբողջությամբ հեղեղել է Օրսկ քաղաքը, հասնելով մինչև շրջկենտրոն Օրենբուրգի փողոցներ։ Առնվազն 5 իրանցի ոստիկան է սպանվել Ջեյշալ Ադլ խմբավորման զինյալների հետ բախումների ընթացքում հարավարևելյան Սիստան-Բելուջիստան նահանգում աճող բռնությունների ֆոնին պետական իրնագործակալության համաձայն 5 զոհից բացի կան նաև վիրավորներ։ Ապրիլի 4-ին ահաբեկչական Ջեյշալ Ադլ խմբավորումը հարձակումների շարք է իրականացրել Չաբահարում և Ռասկում, որոնց հետևանքով զոհվել է 16 իրանցի զինվորական։ Վերջին ամիսների ամենամահաբեր այս բախումը ակվել է ավելի քան 14 ժամ, որի ընթացքում սպանվել է առնվազն 18 գրոհային։